Аса құрметті Никол Бабаевич, Մեծարգո Қазақстанға Հայաստանի Հանրապետության վարչապետ, тағы да айтқым келеді. Բարեկալուստ Ղազախստան։ Ձեր այցը իմ շատ կարևոր է երկու երկրների համար։ Стратегиялық Մեր դինամիկ զարգացող ռազմավարական գործընկերության համար։ қарқынды дамуына Հետևաբար հարաբերությունները біз сенеміз. մեր նոր իմպուլս են ստանում եւ մենք վստահ ենք, որ դա նաեւ նոր իմպուլս կլինի մեր հետագա հարաբերությունների զարգացման համար։ Սա ձեր առաջին պաշտոնական այցն է Ղազախստան, հետևաբար մենք դրան մեծ կարևորություն ենք տալիս։ Հուսով եմ, որ այն լավ կանցնի եւ հուսով եմ, որ ղազախ ժողովրդի համար, Салт дәстүріне մեր պատմության համար, մեր ավանդույթների համար, մեր մշակույթի համար այս այցի կարևորությունը կլինի էական։ Бірқатар Ձեր այցի ժամանակ келісімге қол қойылады. կարևորագույն մի շարք Қош келдіңіз. համաձայնագրեր, փաստաթղթեր կստորագրվեն։